Այս ծրագրի նպատակը հենց նորագոյացությունների վաղ հայտնաբերումն ու կանխարգելումն է։ Նախորդ տարի առաջին անգամ առողջապահական գումարներից 6 600 000 դրամ ուղղվել է կանանց կրծքագեղձի և տղամարդկանց շագանակագեղձի սոնոգրաֆիկ և մամոգրաֆիկ հետազոտությունների իրականացման նպատակով։ Ընտրվել է թիրախային խումբ, այսինքն N կատեգորիան և N հիվանդություններ, որոնք որ այսօր մի քիչ մեր ազգաբնակության մոտ ակնառու է կա և մեր կատարված հետազոտություններն էլ եկավ այդ եզրակացությանը վերջնական, որ դա խիստ անհրաժեշտ էր մեր ազգաբնակությանը։ Անվճար հետազոտությունները սկսվել են նախորդ տարվա սեպտեմբերից և շարունակվել մինչև տարեվերջ։ Այն քաղաքացիները, որոնց մոտ հետազոտությունների արդյունքում հայտնաբերվել են նորագոյացություններ կամ լրացուցիչ հետազոտության կարիք է առաջացել, ուղեգրվել ու նույն ծրագրի շրջանակում նաև անվճար տեղափոխվել են մայրաքաղաք։ 14 տղամարդ ենք մենք տարի Հայ-Ամերիկյան կենտրոն և 25-ն էլ կին ենք տեղափոխել, որոնք որ լրացիչ, խիստ առաջնահերթ, անհրաժեշտ հետազոտությունների կարիք կար, որ ասենք մենք ստեղ որևէ նոր հետազոտությունից հետո մենք հայտնաբերել ենք ինչ-որ բաներ, որոնք որ նաև իրականացվելու էր, ավելի կոնկրետ ճշտվելու էր կենտրոն, բնականը նրանց հնարավորությունները ավելի շատ էին։ Հետազոտման արդյունքում հայտնաբերվել են նաև չարորակ նորագոյացություններ, այդ քաղաքացիներից շատերն արդեն վիրահատվել են, շատերը դեռևս բուժման կուրս են անցնում։ Ալավերդու բժշկական կենտրոնի փոխտնօրենի խոսքով ծրագիրը բավականին դրական ազդեցություն ունի հիվանդությունների հայտնաբերման տեսանկյունից։ Սերով Նազարեթյանը սակայն ցավով նշում է, որ ի տարբերություն կանանց տղամարդիկ այս հարցում ավելի պասիվ են, բացի այն տղամարդիկ, որոնց մոտ հայտնաբերվել են խնդիրներ, վիրահատվել չեն ցանկացել, թեև ստացել են բուժում, թե Ալավերդու բժշկական կենտրոնի, թե Հայ-Ամերիկյան կենտրոնի մասնակիցների կողմից։ Ծրագրի իրականացումը ցույց տվեց, որ կար դրա անհրաժեշտությունը, քան որ բավականին մի կողմից լավ արձագանք է ստացել մեր բնակչության կողմից, մյուս կողմից իսկապես փորձը ցույց տվեց, որ սովորաբար մենք ինչ-որտեղ նաև անփույթ ենք լինում մեր առողջական վիճակի նկատմամբ, և իհարկե համայնքի պարտավորություններից մեկն էլ միգուցե հենց դա է, որ հաշվի առնելով նաև բնապահպանական ռիսկերը մեր քաղաքում, առկա միջոցներ ձեռնարկել հիվանդությունների վաղ հայտնաբերման ու կանխարգելման ուղղված։ ծրագրից 2014 թվականին օգտվել են 550 կին և 500 տղամարդ։ 2015 թվականին ևս այս ծրագիրը կունենայի շարունակությունը, միայն թե այս տարվա 6 միլիոն դրամի փոխարեն համայնքային բյուջեից 2015-ի համար կհատկացվի 4 միլիոն դրամ։ Գումարի նվազումը կապված է համայնքին հատկացվող բնապահպանական սուբվենցիաների նվազման հետ։ Մենք որևէ ծրագիր չենք հանել, բայց յուրաքանչյուր ծրագրից փոքրինչ գումարային պակասեցումներ են եղել։ Ու կարծում եմ, որ մեր համակղակացիները այս տարի էլ կօգտվեն այդ հնարավորությունից։ Մերի Կոլոլյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։